Երևանում մասնավոր մանկապարտեզների, դպրոցների և համալսարանների պակաս կարծես թե չկա։ Իհարկե, ինչ վերաբերվում է մասնավոր ուսումնական հաստատությունների, գնային մեծ տարբերություն կա։ Որոշ դեպքերում ավելի շատ, որոշ դեպքերում էլ ավելի քիչ։ Այսօր ձեզ կներկայացնենք մայրաքաղաք Երևանի ամենաթանկ մանկապարտեզներից մեկը, որի հիմնադիրն է քաղաքական գործիչ Արթուր Վանեցյանի կինը, Նոնա Վանեցյանը։ Վիլա Մոնտեսորում գործում է մի քանի խումբ 0-3 տարեկանների, 3-ից 6 և 6-ից 12 տարեկանների համար։ Վիլա Մոնտեսորը համարվում է լավագույն զարգացման կենտրոններից մեկը, և հանուն արդարության պետք է ասենք, որ այն մատչելիներից չի համարվում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։